Իմ առաջին աստվածաշունչս կգարտա Suzy Mekhdjian Յիսուս ծնավ Յիսուս ծնավ Բեթլեհեմ քաղաքին մեջ Իմաստուն մարդիկ ուզեցին Յիսուսը տեսնել Անոնք հետևեցան աստղիմը որբեսի գտնեն Յիսուսը և անոր նվերներ բերեն Յիսուս բժշկեց Յիսուս մարդոց ըսավ, որ զաստված սիրեն Ան սորվեցուց ինչպես բարի ըլլալ և զիրար սիրել Ան նաև բժշկեց հիվանդներ Յիսուս ԿԵՐԱԿՐԵՑ Օրմը Յիսուս ԿԵՐԱԿՐԵՑ 5000 անոթի մարդիկ Քիչ ջաշ կգտնվեր Բայց բոլորին ալ ԿԵՐԱԿՐԵՑ Յիսուս բարի հովիվը Յիսուս ըսավ, որ ինք բարի հովիվի նման է Եթե ոչխար մը գործընծնե կփնտրե մինչև գտնելը Երբ գտնե ոչխարը շատ կուրախանա Ան խնջույք կնե բոլոր ընկերներուն հետ